Բաստուրմաչոներ ջան, այսօր պատրաստելու ենք միասին քսովի չաման։ Քսովի չամանի համար մեզ անհրաժեշտ են համեմունքները, որը որ ունենք։ 10 գրամ շաքարավազ, 100 գրամ սխտոր, 200 գրամ չաման, 100 գրամ քաղցր բիբար, 50 գրամ կծու բիբար, 700 մլ ջուր և 300 գրամ ալյուր։ Հիմա խառնում ենք համեմունքները։ Առաջինը լցնում ենք սխտորը։ Ջրով լավ մաքրում ենք սխտորը։ Բլենդերով անելը ճիշտ է այնքանով, որովհետև ինքը շատ լավ բացելու է չամանը, սարքելու է մի մասը։ Գնացինք։